Արցախահայության կյանքի ճանապարհի շրջափակման և հումանիտար ճգնաժամի խորացման թեման օրակարգի ձևավորում համաշխարհային քաղաքական ու դիվանագիտական ազդեցիկ հարթակներում։ Տոտալ բլոկադայի հետևանքները քննարկվել են Ուեսթմինսթերյան պալատում։ Ճգնաժամով լրջորեն մտահոգ բրիտանացի խորհրդարանականներն ավելի հաճախ են օգտագործում Արցախ անունը։ Օրենսդիրները խիստ դատապարտում են Ալիևյան ռեժիմին, պահանջելով բացել միջանցքն ու ապահովել մարդկանց և ապրանքների ազատ տեղաշարժը։ The current blockade of the corridor by Azerbaijan from the 12th of December, the only Դեկտեմբերի 12-ին Ադրբեջանի փակած միջանցքը Լեռնային Ղարաբաղի ու Հայաստանի կյանքի միակ ճանապարհն է, որով մեկուսացած 120,000 քաղաքացիները կարող են կապ հաստատել Հայաստանի ու ամբողջ աշխարհի հետ։ Հայտարարվել է, որ շրջափակումն ունի բնապահպանական պատճառներ, սակայն տեսնում ենք, որ նպատակը Արցախահայությանը մեկուսացնելն է։ Բրիտանացի պատգամավորը քաջատեղյակ է ճգնաժամի մանրամասներին, ձմռան կեսին դադարեցված գազամատակարարում փակված դպրոցներ ու մանկապարտեզներ, կիսված ընտանիքներ, անօգնական հիվանդներ ու դեղորայքի խիստ պակաս։ And of course it's important that persecution and terrorism. Չափազանց կարևոր է, որ քրիստոնյա հայերի հետապնդումներն ու նրանց ահաբեկելը միջազգայինորեն դատապարտվեն։ Միացյալ Թագավորության կառավարությունը պետք է իր լծակներն օգտագործի Ադրբեջանի դեմ։ Ցանկալի կլիներ լսել ռազմագերիների ու Ադրբեջանում պահվող քաղաքացիների ազատ արձակման մասին։ Արցախի հարցն ակտիվ քննարկվում է նաև Միացյալ Նահանգներում։ Լոս Անջելեսի շրջանի կառավարիչների խորհրդի անդամները միաձայն կոչ են արել անհապաղ վերացնել շրջափակումը։ The Azerbaijani government has blockaded the Lachin corridor. Ադրբեջանի կառավարությունը շրջափակել է Լաչինի միջանցքը, կտրելով մուտքն Արցախ։ Շատ կարևոր է արձանագրել, որ միջանցքի հայկական անունը Բերձոր է։ Ադրբեջանը անդադար անտեսում է նոյեմբերի 9-ի Երակողմ հայտարարությամբ ստանձնած միջազգային պարտավորությունները։ Լոս Անջելեսի կառավարիչները դատապարտել են հայրենիք վերադարձած արցախցի երեխաների նկատմամբ ադրբեջանցիների հոգեբանական բռնությունը, նշելով, որ երեխաներին թիրախավորելը սարսափելի է։ Խորհրդի անդամների հավաստմամբ Ադրբեջանը նպատակադրված է փակել ճանապարհը հայերին կոտորելու համար։ Since May 2021, Azerbaijani armed forces have continuously attacked the Republic of Armenia. 2021 թվականի մայիսից սկսած Ադրբեջանի զինված ուժերն անդադար հարձակումներ են գործել Հայաստանի վրա եւ զավթել միջազգայինորեն ճանաչված ինքնիշխան տարածքները։ Ադրբեջանի կառավարության հրահրաց հումանիտար ճգնաժամը պետք է դադարեցվի։ Վաշինգտոնը հույս ունի, որ Երևանն ու Բաքուն կվերսկսեն ուղիղ երկխոսություն, որը կհանգեցնի խնդիրների կարգավորմանը։ Պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսն ասել է, որ ամերիկյան կողմը լավ տիրապետում է իրավիճակին և ունի մտահոգություններ, որոնցից է Լաչինի միջանցքի հարցը։ We are concerned that the situation there is worsening. Մենք մտահոգված ենք, որ իրավիճակը վատթարանում է։ Լաչինով առևտրային եւ մասնավոր երթևեկության շարունակական խոչընդոտը հանգեցնում է սննդամթերքի, վարելիքի եւ դեղորայքի ծայրահեղ դեֆիցիտի, դադարում առաջին անհրաժեշտության ապրանքների հիմնական մատակարարումները։ Բնական գազի մատակարարման խափանումն ավելի է սրում հումանիտար վիճակը։ Կոչ են կանում ամբողջապես վերականգնել ազատ տեղաշարժը առևտրային եւ մասնավոր երթևեկության համար։ Բաքուն նեղ սրտել է շրջափակումը դադարեցնելու Նեդ Փրայսի հայտարարությունից, նշելով, որ միջանցքով ավտոմեքենաների տեղաշարժը վկայում է, որ ճանապարհը բաց է։ Ադրբեջանի արտգործնախարարությունը Վաշինգտոնին դիվանագիտության դասեր է տալիս, առաջարկելով Երևանին կոչ անել կատարել պարտավորությունները։ Կյանքի ճանապարհն ապաշրջափակելու համար ակտիվ քայլեր է անում նաև հայկական Սփյուռքը։ Հայ համայնքը Արցախի շրջափակման ու հումանիտար ճգնաժամի դեմ բողոքի ցույց է կազմակերպել Վաշինգտոնում Սպիտակ տան դիմաց։ Ներկաները նախագահ Բայդենին կոչ են արել կանգնեցնել երկրորդ ցեղասպանությունը, պատժել Ալիևյան ռեժիմին 120,000 արցախցու պատանդ պահելու համար։ Ակցիային մասնակցել են նաև պարզապես սրտացավ քաղաքացիներ, որոնք ցակումով հայ չեն։ I'm not of any Armenian heritage. Ես հայկական ցակում չունեմ, բայց ցավում եմ, որ Միացյալ Նահանգներն Ադրբեջանին չի պատժում Արցախը շրջափակելու համար։ Արցախցիները ավելի քան 40 օր այդ սրտի ուսովի են մատնված։ Դա պետք է կանգնեցվի եւ դրա համար Միացյալ Նահանգները պետք է քայլանի։ Ամերիկահայերն այսքանով չեն բավարարվելու կյանքի ճանապարհի ապաշրջափակման կոչով, ակցիա կանցկացվի նաեւ փետրվարի 2-ին Կապիտոլիումի դիմաց։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։